Հովհաննես առաքյալի ընդհանրական առաջի թուղթը 5 Մեր հաղթանակը աշխարհի հանդեպ Ամեն ոք, ով հավատում է, թե Հիսուսն է Քրիստոսը, Աստծուց է ծնված, եւ ամեն ոք, ով սիրում է ծնունդ տվողին, սիրում է նաեւ նրանից ծնվածին։ Սրանով ենք ճանաչում, թե սիրում ենք Աստծու որդուն, երբ սիրենք Աստծուն եւ կատարենք նրա պատվիրանները, քանզի այս է Աստծու հանդեպ մեր սերը, որ պահենք նրա պատվիրանները, եւ նրա պատվիրանները ծանր չեն, քանի որ ամեն ոք, որ Աստծուց է ծնված, հաղթում է աշխարհին, եւ այս է այն հաղթությունը, որ հաղթում է աշխարհին, մեր հավատը, եւ ով է, որ հաղթում է աշխարհին, եթե ոչ նա, ով հավատում է, որ Հիսուսն է Աստծու որդին։ Վկայություն Քրիստոսի մասին։ Սա է, որ եկավ ջրով, հոգով եւ արյամբ Հիսուս Քրիստոսը, ոչ միայն ջրով, այլև արյամբ եւ ջրով։ Եվ հոգին է, որ վկայում է, որովհետև հենց հոգին է ճշմարտությունը։ Սրանք երեքը միասին են վկայում, հոգին, ջուրը եւ արյունը, եւ երեքը վկայության մեջ մեկ են։ Եթե ընդունում ենք մարդկանց վկայությունը, Աստծու վկայությունն ինչ խոսք ավելի մեծ է։ Այս է Աստծու վկայությունը, այն, որ նա վկայեց իր որդու համար։ Ով հավատում է Աստծու որդուն, նա իր մեջ իսկ ունի այս վկայությունը։ Ով չի հավատում Աստծու որդուն, սուտ է հանում Աստծուն, քանի որ չի հավատում այն վկայությանը, որ Աստված վկայեց իր որդու համար։ Եվ այս իսկ է վկայությունը, այն, որ Աստված հավիտենական կյանք տվեց մեզ, եւ այն կյանքն է, որ նրա որդու մեջ է։ Ով ընդունում է որդուն, ընդունում է նաեւ կյանքը, եւ ով չի ընդունում Աստծու որդուն, չի ընդունում նաեւ կյանքը։ Հավիտենական կյանք։ Այս բաները գրեցի ձեզ, որպեսզի գիտենաք, թե հավիտենական կյանք ունեք, եւ թե հավատում եք Աստծու որդու ամանը։ Եվ այս է այն վստահությունը, որ ունենք մենք նրա հանդեպ, այն, որ ինչ էլ խնդրենք ըստ նրա կամքի, նա մեզ կլսի, եւ քանի որ գիտենք, թե նա լսում է մեր խնդրանքները, ապա գիտենք նաեւ, որ կստանանք այն խնդրանքները, որ հայցեցինք նրանից։ Եթե մեկը տեսնի, որ իր եղբայրը գործել է մի մեղք, որ մահացու չէ, թող խնդրի, եւ Աստված մահացու մեղք չգործողին կյանք կշնորհի։ Մեղք կա, որ մահացու է, դրա մասին չեմ ասում, որ խնդրես, ամենայն անիրավություն մեղք է, բայց մեղք կա, որ մահացու է։ Գիտենք, որ ով Աստծուց է ծնված, չի մեղանչում, եւ ով Աստծուց է ծնված, պահում է ինքն իրեն, եւ չարը նրան չի մոտենում։ Գիտենք, որ Աստծուց ենք, եւ ամբողջ աշխարհը չարի մեջ է, եւ գիտենք, որ Աստծու որդին եկավ եւ մեզ տվեց խելք, որպեսզի ճանաչենք նրան, ով ճշմարիտն է, եւ մենք ճշմարտի, նրա որդու Հիսուս Քրիստոսի մեջ ենք, որովհետեւ նա է ճշմարիտ Աստված եւ հավիտենական կյանք։ Որդյակներ, հեռու պահեցեք դուք ձեզ կռապաշտությունից։